Կարող էի քանել, չէ քարել, ափսոսում եք։ Իհարկե ափսոսում եմ։ Ափսոսում եմ, որ ինքը կոնե պիտի ամուսնա, երեխաներ ունենա։ Ափսոսում եմ, որ ինքը շատ նպատակներ ուներ, պիտի կատարեր, բայց այսպես թողեցին։ Շատ բարդ ափսոսելու։ Մեր ժողովուրդը հիմա այսպես չէր ապրի, այո։ Կյանքը կփոխվեր, ամեն ինչ լավ կլիներ, ինչ իմանա, ինչ արեցին։ Ում էին խանգարում իրենք։ Երևի ինչ որ մի կեր, մի քանիսին կարող է խանգարում էր, թե չէ ինչ ունեին նրա դեմ։ Կրված, զոհված, հաղթանակ տարած, երկիր ազատագրած, սպարապետին էսպես են անում, ինչ որ մարդիկ երևի բաներ ունեն, չգիտեմ։ Չեմ կարող ասել, որևէ մեկին չեմ կարող ասել, նա ինքան սիրված էր, ինքան հարգված էր բոլորի կողմից, չեմ հասկանում, չգիտեմ, ինչ արեց, նա հանձա արեց, չգիտեմ։ Եթե լիներ քաղաքական կամք, բացահայտված կլիներ 27-ին։ Չեմ կարող ասել, քաղաքական կամք միշտ էլ եղել է, բայց ուքեր որ արել են չեն կարող բացահայտել։ Հայաստանը ինչպիսին կլիներ, իհարկե ժողովրդին առողջ, ժողովրդին տնտեսապես ապահովված և ամեն ինչ շատ լավ կլիներ, ամեն բան շատ լավ կլիներ, չթողեցին որ լիներ, շատ բաներ ուզում ենք։